ծում մասո առաջ խոնարհվելն է։ Գայց դու դեր, մատ գայց դու որ կարանամ պահեմ, մատ գայց դու որ ապրեմ դեր, մատ գայց դու դեր իմ աստված որ ճիշտ խոսամ, մատ գայց դու որ աղոթեմ ու դու լսես, մատ գայց դու դեր հերիքա։ Սա տիրոջ ոպու կարծը սուր ոգում։ Եվ նրանով դպավ իմ բերանին և ասեց, ահա սա դպավ քո շրտունքներին, հալելույա, ով ասում որ հենց իմա, ասո սուր ոգու կարծը կպնի իրա շուրտերին։